Բանկային համակարգում դիրքերի ամրապնդում, ծառայությունների ընդլայնում և միջազգային խոշոր գործընկերների հետ կարևոր համագործակցությունների հաստատում։ Կայացավ Արարատ բանկի բաժնետերերի տարեկան ընդհանուր ժողովը, որտեղ բանկն ամփոփեց 2025 թվականի գրանցած արդյունքները։ 2025 թվականի տարեկան արդյունքներով Արարատ բանկի ակտիվները կազմել են ավելի քան 423 միլիարդ դրամ։ Բանկի սեփական կապիտալը կազմել է շուրջ 79 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա վերջի համեմատ աճել է 12,7%-ով, իսկ զուտ շահույթը կազմել է 11,7 միլիարդ դրամ։ Ունենք բավական հուսադրող ցուցանիշներ, կայուն աճ և շատ ավելի կարևոր է այն տեսլականը, որ մենք ունենք գալիք տարիների համար, միտված է լինելու ավելի հուսալի, արդյունավետ բանկ կառուցելու։ Նախորդող տարում բանկի ընդհանուր վարկային պորտֆելը կազմել է ընդհանուր ակտիվների 55,3%-ը։ Բոլոր վարկատեսակների գծով արձանագրվել է ծավալների ավելացում, որը վկայում է հաճախորդների վստահության և բանկի կողմից առաջարկվող ֆինանսավորման գործիքների պահանջարկի ընդլայնման մասին։ Մենք լիահույս ենք, որ Արարատ բանկը ինչպես կար, այնպես էլ լինելու է Հայաստանի ֆինանսական համակարգի կարևոր և կայուն ներկայացուցիչներից մեկը և շարունակելու է իր հաճախորդներին մատուցել որակյալ ծառայություններ և ռիսկերը զսպել, ինչպես դա արվել է վերջին տարիների ընթացքում ու տասնամյակների ընթացքում։ Ավելի արդյունավետ, տեխնոլոգիական և հաճախորդակենտրոն բանկ դառնալու ճանապարհին Արարատ բանկի գործադիր տնօրենն ընդգծում է թվային փոխակերպման, ռիսկերի կառավարման, համապատասխանության, կիբեռանվտանգության և գործառնական կայունության հետագա ամրապնդման անհրաժեշտությունը։ Մենք տեսնում ենք մեր բանկի զարգացումը նաև թվային ծառայությունների մատուցման ավելի լայն շրջանակի շուրջ և մեր հաճախորդները կարող են ակնկալել, որ մոտ ապագայում մենք հանդես կգանք մի շարք նոր պրոդուկտներով։ Տարիներ շարունակ Արարատ բանկը ֆինանսական ծառայություններ մատուցելուն զուգահեռ իրականացրել է նաև սոցիալական պատասխանատվության բազմաթիվ ծրագրեր։ Այդ համագործակցությունների շարքում առանձնահատուկ կարևորություն ունի Մատենադարանը։ Արարատ բանկի հետ մենք բացել ենք ձեռագրերի կենսաքիմիական հետազոտության լաբորատորիան։ Արարատ բանկի աջակցությամբ ըստ էության ամբողջապես արդիականացվել է թե թանգարանի, թե գիտական մասնաշենքի անվտանգության համակարգը, անցակետերում և տեսահսկման համակարգը և իհարկե ամենամյա մեր միջազգային սեմինարը, որին այս 15 տարիների ընթացքում մասնակցել են միջազգային ավելի քան 145 կազմակերպություններ, Արարատ բանկը հանդես է գալիս իբրև այդ սեմինարի մշտական հովանավոր։ Միջոցառումը, որը համախմբել էր ֆինանսական և գործարար համայնքների, միջազգային կազմակերպությունների, հիմնադրամների, հասարակական կառույցների, բարձր տեխնոլոգիաների հատվածի, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների, հաճախորդների և գործընկերների, ևս մեկ անգամ ընդգծեց բանկի կայուն դիրքը ֆինանսական համակարգում և զարգացման հավակնոտ ծրագրերը գալիք տարիների համար։